Ֆորտունա մարզայինի եթերում լրատվության ժամը, դուք դիտում եք մոլորակի գլխավոր թողարկումը, բարև ձեզ։ Եվ այսպես այսօր քաղաքացիների հերթական ընդունելությունն է անցկացրել մարզպետի տեղակալ Արսեն Դարփինյանը։ Վերջինիս սոցիալական, առողջապահական, կենցաղային տարաբնույթ խնդիրներով դիմել են շուրջ 1 տասնյակ քաղաքացիներ Բանաձորից, Գուգարքի տարածաշրջանից։ Նրանց հարցերին առավել սպառիչ պատասխաններ տալու նպատակով ընդունելությանը մասնակցել են նաև մարզպետարանի պատասխանատու պաշտոնյաններ։ Քաղաքացիների հարցերին տրվել են պատասխաններ օրենքով սահմանված կարգով։ Հայաստանում առաջնահերթ նպաստ կստանան աշխատելու ցանկություն ունեցողները։ Այս մասին ստացված է սոցիալապես անապահով ընտանիքների հաշվարկման նոր կարգում, որը հավանության է արժանացել Հայաստանի Հանրապետության կառավարության հուլիսի 13-ի նիստում։ Անապահովության գնահատման ժամանակ կմոտիվացվեն աշխատանք գտնելու ցանկությունը։ Նրանք, ովքեր զբաղվածությամբ պետական գործակալությունում կգրանցվեն որպես աշխատանք փնտրողներ, սոցիալապես անապահովության ավելի բարձր գնահատական կստանան։ Նույն կերպ կգնահատվեն նաև երեխաներ խնամող մայրերը։ Երեխայի 18 տարին լրանալուց հետո անապահովության գնահատականը կնվազեցնեն ոչ անմիջապես, որպեսզի պատանին կամ աղջիկը փող ընդունվելու կամ աշխատանք գտնելու ժամանակ ունենա։ Բացի այդ, կուժեղացվի հրեազգողությունը ընտանիքի այն անդամների նկատմամբ, որոնք աշխատում են եկամուտ ստանում, բայց հայտարարել են տնից հեռանալու մասին, որպեսզի ընտանիքը նախկինի պես նպաստ ստանա։ Կառավարության մեկ այլ որոշման համաձայն էլ անվճարունակ պարտապանները նվազագույն բնակմակերեսի իրավունք կունենան, եթե նույնիսկ բնակարանը հարկադիր աճուրդի հանվի, պարտատերը պարտավոր կլինի առնվազն 4.9 միլիոն դրամ թողնել, ելնելով Հայաստանում 40 քառակուսի մետր նվազագույն բնակմակերեսից և անշարժ գույքի միջին արժեքից, որը կազմում է 121.8000 դրամ 1 քառակուսի մետրի համար։ Այժմ մարզում տեղի ունեցած իրադարձությունների մասին, Կուրթան համայնքը արդեն այսօրվանից աղոթատեղի ունի։ Բարերարների միջոցներով նորոգվել և Գուգարաս թեմի առաջնորդի ձեռամբ վերաուծվել է համայնքի առայժմ միակ եկեղեցին։ Վաչե Մատինյանի ռեպորտաժը։ Գուգարաս թեմում գտնվող խոնարհված եկեղեցիներից ևս մեկը վերանորոգվեց և վերաուծվեց թեմի առաջնորդ Տեր Սեպու արքեպիսկոպոս Ջուլջանի ձեռամբ։ Ինգից 6-որ դարին թվագրվող եկեղեցին վերանորոգումից և վերաուծումից հետո համայնքում դարձավ միակ գործող սրբավայրը։ Սուրբ Աստվածածին եկեղեցին այս ակավաթիվ հուշարձաններից է, որտեղ բացահայտ երևում է անցումը Հայաստանի 5-րդ դարերի ճարտարապետական ձևերից դեպի 7-րդ դարի դասական ձևերը։ Համայնքի բնակիչների վկայությամբ խորհրդային տարիներին եկեղեցին պայթեցվել է, որի հետևանքով պատերը մասնակի փլուզվել են, քանդվել է տանիքը։ Եկեղեցին վերջին անգամ մասնակի վերանորոգվել է 1983-ից 84 թվականներին հուշարձանների պահպանության վարչության կողմից։ Մեր ազգի, մեր ժողովրդի մեջ աստիճանաբար վերականգնվում է այն արժե համակարգը, այն գիտակցությունը, որ մենք ինքներս տեր պետք է կանգնենք, ոչ միայն մեր պատմական հայրենիքին, ոչ միայն այս հայրենիքին, ոչ միայն մեր մշակութային ժառանգությանը, այլև բոլոր սրբություններին։ Տեր պետք է կանգնենք և նրանց ուշադիր լինենք նրանց պահպանման գործում։ Փառ Տիրոջը, կուրթանեցիները հավատարիմ մնալով իրենց ազգային ագունքներին, պատմական իրենց հիշողությունը վառ պահելով և ինչու չէ նաև իրենց արժանապատվության խնդրի վերաձելով այս եկեղեցու վերականգնման սուրբ գործը, այսօր իր դռները բացեց եկեղեցին, վերաուծվեց այն ժողովրդի խուրներամ աղոթքների ուղեկցությամբ։ Սա արդեն խոսում է այն մասին, որ մեր ժողովրդի մեջ հավատք հասկացողությունը բնականոն հունով աստիճանաբար գիտակցական նոր որակի, նոր մագարտակի է հասնում։ Համայնքի ղեկավարի նախաձեռնությամբ և Գուգարաս թեմի առաջնորդի օրնությամբ 4 տարի առաջ մեկնարկեց դրամահավաք, որի արդյունքում այսօր եկեղեցին վերանորոգվեց և վերաուծվեց։ Եկեղեցու և զանգակատան վերանորոգմանը աջակցել են բազմաթիվ բարերարներ։ Քրիստիանանով մի հատ Հոլանդա հայ երիտասարդ կար։ Մենք ծանոթացանք մեր մյուս ընկերոջ միջոցով ու
ինքը առաջարկեց, որ ինչ կարանք գյուղի համար օգնենք անենք։ Ես էլ առաջարկեցի եկեղեցին վերանորոգենք։ Սկիզբը սկսվեց ինձանից ու Քրիստիանից։ Դրանից հետո մեր բարեարների հետ որոշեցինք, որ շարունակենք ու հիմնականում կարելի ասեմ, որ երկար ժամանակ չի քաշել, ընդամենը մի տարվա մեջ, բայց ես վերջում երեք օրվա մեջ արենանք մի տարվա աշխատանք։ Եկեղեցու առկայությունը տարածաշրջանի բնակիչների համար մեծ կարևորություն ունի։ Այդ էին վկայում եկեղեցու բակում հավաքված բազմաթիվ հավատացյալներ։ Շատ կարևոր է մեր մարզի համայնքներում ունենալ գործող եկեղեցիներ, և այսօրվա այս պատմական հիշարժան օրը Կուրթան համայնքում մի մեծ նվեր է գյուղի բնակչությանը, համայնքին, ամբողջ Լոռու մարզին, սամենակ մեր գյուղի մաչից, աս բոլոր գյուղերի մայր մեջ շրջակա։ Հոգևոր կյանքը կարտնանա մարդկանց մեջ, հոգիները կմաքրվի մարդկանց, կմոտենան Աստծուն, ավելի լավ կճանաչեն։ Բոլոր հավատացյալ մարդիկ գալիս են այստեղ, աղոթում, գնում ու ամեն արարողությունների մասնակցում։ Միակ եկեղեցին է մեր գյուղի համար, որ բոլորիս էլ անհրաժեշտ է, մենք Աստծու, մենք քրիստոնյա մարդ ենք, Աստծուն ենք հավատում, մենք ամեն ձևներ մար շատ լավ։ Միակ տեղնա, որը կգան իրանց հավատքի համար, կպաշտեն Աստծուն, մոմ կվառեն։ Հավատա ավելի կամրապնդվի, շատ ուրախ ենք, որ այս կազմակերպվեց սենց ու ավելի մոտիկ ենք Աստծուն։ Կարևորն է ժողովուրդը հավատքով ալծված, բոլորը հավատում են, մեծ փոքր, որ առաջ տես բան չկար, եկեղեցում չէինք հավատում, բայց հիմա ամեն հարցում եկեղեցում ենք դիմում, ամեն մի օգնության շատ։ Հոգևոր պահպանման գործում մեծ նշանակություն ունի։ Եկեղեցու վերանորոգման աշխատանքները չեն ավարտվել, համայնքի ղեկավարի խոսքով նախաձեռնությունը շարունակվելու այնքան, մինչև բարեկարգեն տարածքը, կատարեն կոսմետիկ վերանորոգման աշխատանքներ եւ այլն։ Նորից այդ նույն ուժ ու եռանդով շարունակելու ենք վերջացնել դարպասներով եւ կոսմետիկ շինարարություններով։ Կուրթան համայնքի Սուրբ Մարիամ Աստվածածին եկեղեցու վերահոծումից հետո հանդիսապետությամբ գուգարաց թեմի առաջնորդ թիմ մատուցվեց Սուրբ Պատարագ, որին էլ հաջորդեց մատաղի հյուրասիրությունը։ Վաչամատինյան, Համլետ Պապանյան, Մոլորակ, Կուրթան։Այժմ Վանաձորի տեղկանոցներում անարգել զբոսնող և արածող խոշոր եղջերավորների մասին տարիներ շարունակ չի հաջողվում գտնել պայքարի միջոցներ այս խնդրի լուծման ուղղությամբ։ Անասնապահներն էլ շարունակում են անտեսել տարվող աշխատանքներն ու կովերին արտոնում են ուտելային, ինչ իրենց դուր է գալիս։ Գոհար Մովսիսյանն է շարունակում թեման։ Վանաձորում հին ու բարի ավանդույթները շարունակվում են, մի կողմից քաղաքացիները բողոքում են քաղաքի ոչ պատշաճ տեսքից, ցանկանում, որ Վանաձորը վերականգնի կանաչ քաղաքի երբեմնի տիտղոսը, մյուս կողմից քարան տարբերությամբ հետևում, թե ինչպես են խոշոր եղջերավորները արածում քաղաքի կենտրոնական հանրախանութի շրջադարձի վրա գտնվող ծաղկանոցում, ոտնատակ տալիս Վանաձորի քաղաքապետարանի կոմունալ տնտեսության և բարեկարգման բաժնի աշխատակիցների կողմից ամիսներ առաջ տնկված ծաղկանոցն ու խնամված կանաչ տարածքները։ Չգիտես դիտավորությամբ, թե կարելի է ասել հանցավոր անտարբերությամբ, Վանաձորի այգիներն ու կանաչապատ տարածքները վերածվում են արոտավայրերի։ Միգուցե իրար հաջորդող դեպքերի շարանը չլիներ, եթե անասնապահությամբ զբաղվող քաղաքացիները փոքրինչ սրտացավ գտնվեին քաղաքի նկատմամբ, կամ էլ պատկան մարմինները ժամանակին հայտնաբերեին ու վարչական տույժի ենթարկեին անասնատերերին։ Վանաձորի քաղաքապետարանի կոմունալ տնտեսության և բարեկարգման բաժնի պետ Կարեն Պարավյանը այսօր չցանկացավ պարզաբանում տալ խնդրի հետ կապված, խոստանալով թեմային անդրադառնալ վաղը։ Առաջիկայում կանդրադառնանք նաև բաժնի կողմից Վանաձորում իրականացված, ինչպես նաև ընթացող կանաչապատման և կանաչ տարածքների սպասարկման աշխատանքներին, հուսալով, որ վանաձորցիները սրտացավություն կցուցաբերեն համայնքային բյուջեի, առանց այդ էլ սուղ միջոցներով քաղաքի գեղագիտական տեսքը պահպանելուն ուղղված աշխատանքներին։ Գոհար Մովսիսյան, Էդվարդ Արզումանյան, Մոլորակ։
Ֆորտունալորու մարզային հերոստանգերությունը հարթակ ոլորտով հետաքրքրված պատանիների համար այս անգամ հերոստատեսության աշխատանքներին են ծանոթացել պատանիներ մեծ այրում համայնքից։ Հայաստանի մանուկներ հիմնադրամի եւ մեդիանախաձեռնությունների կենտրոնի համատեղ ծրագրի շրջանակներում ճանաչողական այցով Ֆորտունալորու մարզային հերոստանգերությունում էին մեծ այրում համայնքի մեդիագրագիտության խմբակի սաները։ Հյուրերին դիմավորեց և հեռուստաընկերության կառուցվածքին, գործառույթներին և ամենօրյա աշխատանքներին ծանոթացրեց հեռուստաընկերության տնօրեն Կարեն Աշրակյանը։ Պատանիներն ու աղջիկները շրջեցին հեռուստատաղավարներով, եթերային, լրատվական, ձայնագրման և այլ սենյակներով, ծանոթացան լուրերի ու հաղորդումների արտադրական գործընթացներին, հարցադրումներ արեցին և ստացան սպառիչ պատասխաններ։ Մարզայինի լրագրողները բացատրեցին աշխատանքի նրբությունները և հաղորդագից դարձրին մարզայինի առօրյային։ Կազմակերպիչների խոսքով այցելությունը նպատակ ուներ նպաստել երեխաների մասնագիտական կողմնորոշմանը, իսկ նրանք, ովքեր արդեն ունեին լրագրողի աշխատանքի հանդեպ հետաքրքրվածություն, փորձեցին իրենց ձեռք բերած գիտելիքներն ու հմտությունները։ Հայաստանի մանուկների հիմնադրամի քովի ընդլայնման ծրագիրը մշակված է այն սկզբունքով, որ հաջորդ տասնամյակի ընթացքում իրադեցությունը տարածի Հայաստանի գյուղական բոլոր վայրերում։ Smart կենտրոնը հիմնադրամի կողմից մշակված նորարարական համակարգը կդառնա գիտելիքի փոխանակման էպիկենտրոն։ Մեր առաջին Smart կենտրոնը ներկայումս կառուցվում է Լոռու մարզում։ Լոռին այն մարզերից է, որոնք խիստ ուժեղ են 1988 թվականին 25,000 մարդու կյանք խլած երկրաշարժից։ Հայաստանի մանուկներ հիմնադրամն արդեն իսկ համագործակցում է սոցիալապես պատասխանատու գործընկերների հետ, որոնք կիսում են մեր գաղափարները։ Մեկը լրագրող, մյուսը մոնտաժող, երրորդը ոստիկանության լրատվության մեկնաբան։ Նպատակները տարբեր էին, սակայն ընդհանրությունը մեկն էր՝ հետաքրքրվածությունն ու սերը հեռուստատեսային աշխատանքի նկատմամբ։ Խոսելով իրենց տպավորություններից, պատանիները նշեցին՝ բարդ գործ է։ Հետո էլ անկեղծացան, ինչպես շատերը, իրենք էլ լրագրողներին չէին սիրում։ Ստացած տպավորությունները, սակայն, ապացուցեցին հակառակը։ Մեզ դիմավորեցին, շատ մեծ հաջույքով ծանոթացրին Ֆորտունա հեռուստաընկերությանը, տվին այն հարցերի պատասխանը, որոնք ինձ հետաքրքրում են և անգամ որոնք չգիտեի։ Ես չգիտեի, որ այսքան հետաքրքիր է անցնում այն, մանավանդ որ այցելում են տարբեր տեղեր, նյութ են գրում, շատ է պատահել, որ նյութ եմ գրել, բայց այսքան հետաքրքիր ձևով իմանալ լրագրողի աշխատանքը և ծանոթանալ դրան չի պատահել երբեք։ Այստեղ այցելելուց այդքան էլ հետաքրքրված չէ, բայց այնից հետո կցանկանամ դառնալ լավ լրագրող, ինչպես Ֆորտունայի լրագրողները։
Դառնալ գրագետ մեդիա սպառող, թե հենց այդ մեդիա նորության ստեղծողը կորոշեն երեխաներն իրենք, ինչ իմանաս, գուցե մի օր էլ նրանց տեսնենք այս դաշտում։ Հերմինե Յավրյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Եվ որվա տեսանյութը, Շրի Լանկայում ռազմածովային պարեկները բաց ծովում հայտնված փղի փրկության գործողություն են իրականացրել։ Հրապարակված տեսանյութում երևում է, թե ինչպես է կենդանին փորձում գլուխը ջրի մակերևույթին պահել։ Փղին փրկելու գործողությանը մասնակցել են ջրասուզորդներն ու վայրի բնության պաշտպանության կազմակերպության աշխատակիցները։ Նրանց ջանքերի շնորհիվ հնարավոր է եղել կենդանուն ողջ և առողջ դուրս բերել ջրից։ Այսպիսին էր օրվա տեսանյութը, հաջորդիվ առաջարկում ենք ծանոթանալ սպասվող եղանակային կանխատեսումներին, Անի Անդրեասյանի մեկնաբանությամբ, իսկ ես ձեզ հրաժեշտ եմ տալիս, ցտեսություն և ամենայն բարիք։ Եղանակի տեսության աջակիցներն են Հայաստանի ազգային ագրարային համալսարանի Վանաձորի մասնաճյուղում, Eva Dent ստոմատոլոգական կլինիկան, Plasma Electronics խանութ սրահը։ Բարև ձեզ։ Հանրապետության տարածքում հուլիսի 14-ի երեկոյան ժամերի ընթրոջանների զգալի մասում սպասվում է կարճատև անձրև և ամպրոպ։ Առանց տեղումների եղանակը կսկսի միայն հուլիսի 17-ից, օդի ջերմաստիճանը 15-ից 18 աստիճանաբար կբարձրանա 3-ից 4 աստիճանով։ Չնայած պահպանվող զով եղանակին, Լոռու մարզում ջերմաստիճանը բարձրացել է 1-ից 2 աստիճանով։ Այժմ եղանակը ըստ քաղաքների Տաշիրում կդիտվի 13-ից 19 աստիճան տաքություն։ Ամբողջ օրվա ընթացքում սպասվում են տեղումներ, բայց ոչ հորդարատ։ Ալավերդիում կգրանցվի 17-ից 24 աստիճան տաքություն։ Անպամած եղանակը կպահպանվի ամբողջ օրվա ընթացքում, սակայն տեղումների հավանականությունը քիչ է։ Սպիտակում սպասվում է գիշերը 15, ցերեկը 24 աստիճան տաքություն։ Առանց արևի զով եղանակը այստեղ նույնպես կպահպանվի միայն կեսօրին և երեկոյան արևը կժպտա երկնքում։ Ստեփանավանում կդիտվի 15-ից 21 աստիճան տաքություն։ Սպասվող տեղումները կշարունակվեն ամբողջ օրվա ընթացքում։ Վանաձորում կգրանցվի 18-ից մինչև 25 աստիճան տաքություն։ Առավոտյան կլինի թեթև անձրևի հավանականություն, օրվա երկրորդ կեսին արևը կհայտնվի ամպերի ետևից, բայց ոչ երկար ժամանակով։ Երևանում իհարկե ջերմաստիճանը բարձր է, 21-ից 33 աստիճան տաքություն։ Սկսած վաղ առավոտից կդիտվի պայծառ արևային եղանակ, միայն երեկոյան երկնքում կհայտնվեն ամպեր։ Հուլիսի 10-ից 12-ը տեղի ունեցավ այն, ինչը վաղուց կանխատեսում էին տարբեր երկրների կլիմայագետները։ Անտարկտիդայում Լարսեն սառցադաշտի տարանջատվել է Ուելսի չափերին հասնող մի սառցաբեկոր, ձևավորելով պատմության մեջ ամենախոշոր սառցաբեկորներից մեկը՝ մոտ 6000 քառակուսի կիլոմետր մակերեսով։ Առաջին անգամ այստեղ ճեղքված նկատել էին դեռևս 2011 թվականին, իսկ 2014 թվականից այն սկսել էր արագորեն մեծանալ։ Սառցաբեկորն արդեն իսկ վտանգավոր է նավարկության համար։ Ներկա պահին սառցաբեկորի ձևավորվելը ծովի մակարդակի վրա չի ազդել, սակայն եթե այն տարանջատվի և սկսի տարածվել ջրի մեջ, արդեն կզգացվի ծովի մակարդակի զգալի բարձրացում։ Եղանակի մասին այսօր այսքանը, ցտեսություն։